Ajum gehravirem Yerki Chovannes Atkozyanin. Varbet Tsertsrdi Khoske mer varbet Harutyun Gevorgyanin amar. Ես մի քանի խոսք ուզում եմ ասել մեր վարպետին, մեր Հարութին, որ մենք մանկությունից ծանոթ ենք, աշխատել ենք իրար հետ Երևանի ռեստորաններում, աշխատել ենք որոշ ժամանակ ռադիոկոմիտեում, ժամանակներ։ Հետո այդպես կյանքի բերումով ամեն մեկս մի ճյուղով թեքվեցինք մեր վարպետի իր ճամփով, մենք մեր ճամփով։ Իրան ցանկանում եմ մեծ-մեծ կյանքում առողջություն, ընտանիքի հաջողություն, գործով հաջողակ, մեր ժողովրդի համար ինքը լավ երաժիշտ է, մեր ժողովուրդը պիտի իրան գնահատի ու սիրի, որովհետև ինքը մեծ է։ Սա փարենք մենք Հարութին։ Շնորհակալություն։ Garam, kesha.
հասկանում ան գուտ հոգեր սիրում սևաչեր կարմիր վարդայի դերում շանքուքեր շուխ Harkavore, Alman, Elin Surmaye, Harkavore.